Ինչու 44-օրյա պատերազմից 5 տարի անց զոհվածների անունները չի հրապարակվել։ Որովհետև թուրիմացություն է ղեկավարությունը, ոնց կարա անի դա, երբ որ 5 չի, 15 է։ Դե եթե տենց վերցնեն 91 թվից էլ է պետք էլի բան անել ուրեմն եթե։ Ես կարծում եմ, դա տենց բան չի, խնդիր չի։ Բոլորս էլ ցավում ենք այդ զոհվածների ընտանիքներին, բայց դա էական չէ, էական է խաղաղություն լինի, մարդիկ բան նորմալ ապրեն ու դժգոհ չլեն, էլի, ոչ նրանցից, ոչ սրանից։ Ասեմ, չեմ ասի։ Այն հարցրեք ընդե այն շվերև անստած իրան հարցրեք։ Թող ինքը պատասխանի ինչի պարտվեցին, ինչի Ղարաբաղ կորցրեցին եւ մնացածը։ Ավելավա մի անի։ Այժմ ինքան ցավոտ թեմա ես ասում։ Արի չխոսանք էլի դրա մասին։ Ցավում եմ ես դրան։ Չեմ կարող ասել։ Չգիտեմ։ Այժմ ավելավա մի խոսրա բերնասը մի բաց։ Կաներեք, բայց դա այդ հարցը ոչ թե ինձ է պետք տալ, այլ մեր իշխանություններին, մեր պաշտպանության նախարարությանը եւ այն մարդկանց, ովքեր տիրապետում են այդ ինֆորմացիային։ Մենք էլ մնացածների պես, ես էլ մնացածների պես, ինչքան որ մեր բնակչությունը գիտի, մեր ժողովուրդը գիտի, այդքան էլ ես գիտեմ։ Որովհետեւ շատերին պետք էր այդ զոհերը ինքնահաստատվելու, ունենալու պաշտոն եւ հենց դրա համար իրանք եկան։ Այսինքն իրանք եկան նաեւ նախկիններից, դա բոլորին էր ձեռնատու։ Ում են պետք է զոհերը։ Կայֆավատ լինողները լինում են, ինքնահաստատվողները լինում են, հայրենիք ունենալ կամ չունենալու խնդիրը չկա։ Կան աթոռներ, որ իրանք զավթեցին, ժամանակին Վազգեն Սարգսյանը մի բան ասաց պահեք այդ հայրենիքը սեփական ուժով, հա, որովհետև երբ որ գա ժամանակ, երբ որ չունենաք այդ աթոռները դնելու տեղերը չի լինելու։ Շատերը մեզանից չի մտածում այդ մասին, կաֆեները կան կայֆավատ լինելու համար, ակումբները կան կայֆավատ լինելու համար, մեր հայրենիքը դարձել է հագնելու ու ուտելու տեղ։ Անկամ շատերը գալիս են դրա համար, արժեքներ չկան այլևս։ Իսկ ով կհիշի այդ զոհվածներին, ոչ մեկ։ Անկամ երբ որ ծնողը դուրս է գալի ասում է ես իմ տղային կորցրեցի, գտածես ինչի, արդյունքում հա մոռացել է երևի որ 20 միլիոնի դիմաց ինքը վաճառեց իր տղային ու մոռանալով որ ինքը կրծքի տակ կրել է այդ տղային ու լսել է իր զարկերը, բայց ինչ որ մի հատ անառակի իրանք դուրս եկան ու փոխեցին իրան զավակին 20 միլիոն դրամի դիմաց, ինչ կարաս ասես դրա հետ կապված, էս ենք։ Դա լինի 5 տարի անց, 10 տարի անց, միևնույն է այն վերաբերմունքը, որը ունեն այն մարդկանց նկատմամբ, ովքեր իրենց վերջի շունչը փչել են այն մտքով, որ Արցախն են պաշտպանում, հայերին են պաշտպանում, ամբողջությամբ անարգել են նրանց նպատակը, հա, ինչի համար տվել են ամենաթանկը կյանքը։ Ու անունները չհրապարակել եւս այս ամբողջ այս իմաստի մեջ է, որ մարդը գնացել է Շուշիի համար, Շուշի անվան համար իր կյանքը զոհել է, անմիջապես դրանից հետո իրանք այդ Շուշիին սկսում են ադրբեջանական տարբերակով ասել ու կասկածի տակ են դնում հայկական լինելը, դժբախտ դժգույն են կոչում։ Մի բան էլ ասեմ, որը կուզեք կօգտագործեք։ Նաև ես հիշում եմ, որ բանից 44 օրյայից հետո, ահաբեկչությունից հետո, բանի հայ ժողովրդի դեմ, ես որ գնում էի Արցախ, Ստեփանակերտի այդ պուրակում բանն էր, զոհերի նկարներն էր ու հենց, այսինքն ամենակենտրոնական հատվածում։ Ու դու հնարավորություն չունեիր այդ մարդկանց մի հատ տեսնելու, հարգելու, ոնց էր հասկանում էր թե ինչի կա այս քաղաքը։ Հետո գալիս էի Հայաստան, ու սենց մեքենան գնում էր, հա, մտնում էի Երևան, ու ամբողջ այս գովազդային վահանակները վիվարո Այսինքն էդ է եղել հարգանքը։ Մենք պիտի գնանք եռաբլուր, որ հասկանանք, որ այս երկիրը հանրապետության հրապարակը, որտեղ գնում են գործի, այդ մարդկանց իղձերի միջոցով է որ գոյություն ունի։ Այսինքն դա ամբողջ մի հատ sense մեծ համակարգ է, որ անարգանքը այդ մարդկանց Արցախը պահելու նկատմամբ ինչը տեսնում ենք, հետո Արցախը ճանաչեցին Ադրբեջանի կազմում, հիմա այնտեղ իբր տենց բան են անում, ինչ որ երևակայական թուրքական հանրապետության հռչակագրեր են գրում, ինչ որ բանի հերթական պարտվողական
փաստաթղթեր են ստորագրում, այսինքն լրիվ հակառակն են անում, ինչի համար այդ զինվորը տվել է իր կյանքը։ Դե գիտեք 44 օրվա պատերազմը մեզի ստիպեցին, այսինքն մեզի ճնշման տակ ջրեցին։ Ես իրանահայ եմ, լավ եթե հայերեն չգիտեմ, իսկ կներեք։ Իրենց, այսինքն Հայաստանի կամքով չեղավ էդի, լավ։ Հետո հիմա շատ խնդիրներ կա, որ ասենք եթե ուզենան հիմա բոլորի անունը դեռ չունեն, որոշ անհետացած զինվորներ կան, որ այդքան որ ես գիտեմ, ես Իրանից եմ եկել, մենակ լուրերից եմ լսել։ Նրանց անունը չգիտեն, դրանք կենդանի են, ողջ են, թե մահացել են, թե գերի են։ Ես կարծում եմ, երբ որ պարզվեց ամեն ինչ, հետո մի բան չի այդ, որ կարողանան թաքցնեն։ Լավ եղել է արդեն քանի տարի անց էր, վստահ պետք է ժողովուրդն կպահանջեն, բայց արդեն չեմ ասում անցել է եւ կարևոր չի, շատ կարևոր, շատ ողբալի խնդիր է, բայց վստահ ես կարծում եմ կհրապարակվի, բայց իմ եղբորս տղեն շատ առաջ, այստեղ անհետացավ կորավ, ինչ անեմ, ում դիմեմ, շատ ժամանակ արեց, Լևոնի ժամանակ,